Այսօր Փարիզի սրտում գտնվող Լեզինվալիդ հայտնի զբոսաշրջային համալիրում ֆրանսիացիները, ինչպես նաև բազմաթիվ ֆրանսահայեր, ազգային հարգանքի տուրք մատուցեցին աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրին։ Ինչպես տվել է Բուլղարիային արտասանային հպարտությունը, որ հայերը։ Լեզինվալիդ հուշահամալիրը, որը երբեմն թարգմանում են «Հաշմանդամների տուն», Ֆրանսիայի ամենահայտնի կառույցներից մեկն է։ Այստեղ ֆրանսիացիները միայն բացառիկ կարևոր մարդկանց են հրաժեշտ տալիս։ Այստեղ է ամփոփված նաև Նապոլեոն Բոնապարտը։ Զբոսաշրջային հայտնի այս հուշահամալիրում 2000-ից ավելի մարդ էր հավաքվել։ Ֆրանսիայի ժամանակով առավոտյան ժամը 10-ին մեկնարկեց հարգանքի Թուրքիի արարողությունը Ազնավուրի երկրպագուների միստվար զանգված, կարողացավ հետևել արարողությանը միայն դեռ դրսում տեղադրված էկրանների առջև։ Qui est le tailleur, le plus chic que frère, ce complet bleu qui était du dernier cri. Les photos, les chansons, les orchestrations ont eu raison de mes économies.